Դեր ինձ այս խոսքը ասավ. Ավետարանը, ավետարանի փարի լուրը, դարաձելը միայն քարոզել չէ. Շատ շատերու համար ավետարանը քարոզելը միակ բանն է. Դեր ինձ ասավ. Ավետարանին փարի լուրը դարաձելը միայն քարոզելը չէ. Հաբա գյանքերը փոխող ծառայություն կամ աշխատանք. Թիմացինին քարոզելու ճաշտոն չես ստացած ցուն։ Թիմացինին գյանքը փոխելու ճաշտոն ստացած ես ցուն։ Դու միայն քարոզելու իշխանություն չես ստացած, դու թիմացինին գյանքը փոխելու իշխանություն ստացած ես։ Գնաս դարբերությունը տեսնել, քեզի դրված իշխանությունը միայն մարդոց վրա խոսք բարձրացնել չէ, մարդոց հայտնել, որ դու լավ գիտես կամ խոսք ձախել մարդոց։ Քեզի դրված իշխանությունը մարդոց գյանքերը փոխող է։ Եվ դու պետք է ակնկալես, որ քու խոսածածանդ թիմացինին գյանքը փոխես։ Եվ թիմացինին գյանքին մեջ փամը բերես, որ դու քու ստացած իշխանությամբ կամ դիրոճմենը ստացածովդ գրնաս հստակացնել կամ բարձել կամ ցույց տալ։ Հետևաբար ես գուզեմ, որ մեր գյանքերու մեջ միշտ հարց տանք, որ թիմացինին գյանքի մեջ ինչ կգրնամ բերել։ Եվ այդ մեկը կորզնականի վերացեմ։